Բար երեկո հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի հետ ասուլի հուլիսի 17-20 աշխատանքային այցով մեկնել է Միացյալ Թագավորություն, Լոնդոն, որտեղ կմասնակցի Եվրոպական Քաղաքական Համայնքի 4-րդ գագաթնաժողովին։ Միացյալ Թագավորությունում նախատեսված են երկկողմ հանդիպումներ մի շարք միջազգային գործընկերների հետ։ Նյու Յորք աշխատանքային այցի շրջանակներում Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզյանը հանդիպում է ունեցել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալ, ՄԱԿ-ի եվրոպական տնտեսական հանձնաժողովի գործադիր քարտուղար Տատյանա Մոլչանի հետ։ Զրուցակիցները քննարկել են Հայաստանի և ՄԱԿ-ի կառույցների, այդ թվում ՄԱԿ-ի եվրոպական տնտեսական հանձնաժողովի հետ համատեղ ծրագրերի իրականացման առնչվող հարցեր։ Արարատ Միրզյանը և Տատյանա Մոլչանը քննարկել են նաև բազմակողմ հարթակներում, այդ թվում դեպիցով ելք ունեցող զարգացող երկրների խմբի շրջանակներում փոխգործակցություն առաջնահերթությունները։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը ներկայացրել է նաև Հարավային Կովկասում անվտանգային իրավիճակի շուրջ վերջին զարգացումները, նշված է հաղորդագրության մեջ։ Նյու Յորքում Արարատ Միրզյանը հանդիպում է ունեցել նաև Լիբանանի արտաքին գործերի նախարար Աբդալլահ Բու Հաբիբի հետ։ Զրուցակիցները քննարկել են տարածաշրջանային կայունության և անվտանգության հարցեր։ Արարատ Միրզյանը ներկայացրել է տարածաշրջանում հարատև խաղաղության հաստելուն ուղված Հայաստանի ջանքերը, խաղաղության օրակարգի կյանքի կոչման ճանապարհին առկա մարտահրավերները, ինչպես նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի կնքման ուղղությամբ իրականացված աշխատանքներն ու սեղմ ժամկետներում կնքման կարևորությունը։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանն ընդունել է Հայաստանում Իրանի արտակարգ և լիազոր դեսպան Մեհդի Սոբհանիին։ Ազգային ժողովի նախագահի տեղակալը բարձր է գնահատել Իրանի հետ փոխգործակցությունը, այդ թվում միջխորհրդարանական ձևաչափում։ Այս համատեքստում ընդգծվել է պատգամավորական բարեկամական խմբերի գործունեությունը։ Հանդիպման ընթացքում մտքեր են փոխանակվել Հայաստան-Իրան երկկողմ օրակարգի և տարածաշրջանային կայունության ու անվտանգության վերաբերող հարցերի շուրջ։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ Հակոբ Արշակյանը ելույթ է ունեցել ՄԱԿ-ի կայուն զարգացմանը նվիրված բարձր մակարդակի խորհրդարանական ֆորումում։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ Հակոբ Արշակյանը Նյու Յորքում մասնակցել է ՄԱԿ-ի կայուն զարգացմանը նվիրված բարձր մակարդակի քաղաքական ֆորումին։ Այս ձևաչափն ամբողջ աշխարհի խորհրդարանների համար կայուն զարգացման լավագույն փորձի փոխանակման հնարավորություն է ընձեռում։ Կայուն զարգացման 2030 թվականի օրակարգը գործուն դերակատարություն է ունեցել զարգացման հարցում Հայաստանի տեսլականը ձևավորելու առումով։ Ֆորումի խորհրդարանական միջոցառման շրջանակում ընդգծել է Հակոբ Արշակյանը։ Վերանայման ժամանակահատվածում Հայաստանը նախաձեռնել է համակարգային բարեփոխումների մի ամբողջ փաթեթ, որն արտացոլված է 2021-26 թվականների կառավարության գործողությունների ծրագրում և մինչև 2050 թվականի Հայաստանի վերափոխման ռազմավարության մեջ։ Չնայած այն հանգամանքին, որ 2020 թվականից ի վեր Հայաստանն անցնում է մարդասիրական ճգնաժամերի և արտակարգ իրավիճակների միջով, նախկին կամավոր ազգային զեկույցի հետ համեմատած ցուցիչների վերանայումը 2020-23 թվականներն ընկած ժամանակահատվածում տարբեր ոլորտներում իհայտ է բերել դրական փոփոխություններ։ Ազգային ժողովի փոխնախագահը փաստել է, վերջին տարիներին մեր երկրի տնտեսությունը գրանցում է համախառն ներքին արդյունքի կայուն երկնիշ աճ, տասնյակ հազարավոր քաղաքացիների օգնելով դուրս գալ աղքատության շեմից։ Հայաստանի ֆինանսական համակարգը կայուն է և նահանջ չի գրանցել, նշել է Արշակյանն ու հավելել. Progress has been made in the social protection system. Առաջընթաց է կատարվել սոցիալական պաշտպանության համակարգում ուշադրությունը կենտրոնացնելով ամենախոցելի անձանց վրա։ Դատական սոցիալական պաշտպանության և կրթության ոլորտների հավակնոտ բարեփոխումների վճռական իրականացումը և երկրի անզիջում պայքարն ընդդեմ կոռուպցիայի ավելի են ամրապնդել հասարակության հավատը պետական ինստիտուտների նկատմամբ։ Ազգային ժողովի փոխնախագահն անդրադարձել է նաև կանանց իրավունքների պաշտպանության խնդիրներին, ընդգծել, որ մեր երկիրը հետևողական է նաև այս հարցում։ Զգալի է կանանց ու աղջիկների մասնակցությունը որոշումների կայացման գործընթացում հանրային կյանքի բոլոր բնագավառներում։ Հայաստանի խորհրդարանում կանանց տեղերի համամասնությունը 36.5% է։ Տեղի է ունեցել մարդու իրավունքների պաշտպանության խթանում և ազգային հաստատությունների հզորացում ծրագրի շնորհանդեսը։ Ծրագիրը ֆինանսավորում է Եվրոպական միությունը, այն կաջակցի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի, Հայաստանի արդարադատության, ներքին գործերի նախարարությունների և մի շարք այլ պետական գերատեսչությունների ռազմավարական հաղորդակցության զարգացմանը։ Միջոցառմանը բացման խոսքով հանդես է եկել Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Վասիլիս Մարագոսը, Հայաստանի արդարադատության նախարարի տեղակալ Կարեն Կարապետյանը, մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը։ Կարևոր
Կարևորը մի բան նշել, մարդու իրավունքները վերաբերում են բոլորին եւ համագործակցություն են պահանջում։ Սա պետք է լինի մի գործընթաց, որը մեզ միավորում է։ Ուզում եմ նշել, որ չկան մարդու իրավունքների տարբեր ստանդարտներ։ Մենք աշխատում ենք ունիվերսալ մի մարմնի հետ, որն է ՄԱԿ-ը։ Շատ կարևոր է միասին աշխատելը, որպեսզի հայաստանյան հաստատությունները կարողանան շարունակել զարգացնել իրենց կարողությունները։ Ինձ հարցրեցին, թե ինչու է Եվրամիությունը աջակցում այս ծրագրին։ Եվրամիությունը Հայաստան համագործակցության կենտրոնում են մարդու իրավունքները։ Հայաստանը շատ բանի է հասել այս ոլորտում, բայց դա չի նշանակում, որ ամբողջ աշխատանքը արդեն կատարվել է։ Դրա համար մենք շարունակում ենք աշխատել միասին, որպեսզի շարունակենք աջակցել ձեզ ձեր բարեփոխումների մեջ։ Այս ծրագիրը տևելու է 3 տարի, հուսով ենք այդ ընթացքում կունենանք շատ կոնկրետ եւ շատ կայուն հարցունքներ։ Մարդու իրավունքներին վերաբերելի տարատեսակ շատ կարևոր հարցերի հետ կապված, մենք Եվրոպական միության աջակցությամբ եւ միավորված ազգերի կազմակերպության տարբեր ծրագրերի շրջանակներում հիանալի համագործակցություն ենք ունեցել եւ այդ համագործակցության արդյունքում շատ կարեւոր արդյունքներ են կարձանագրել մարդու իրավունքների պաշտպանությանը վերաբերելի տարբեր բնակավարներում։ Ուզում եմ հատուկ արձանագրել, որ այն բոլոր բնակավարները, որոնք ոչ միայն այս մեկնարկող ծրագրի շրջանակներում, այլ նաև նախորդ ամբողջ ծրագրային միջոցառումների շրջանակներում են ներառված եղել, ոչ միայն հիանալի համագործակցության այսպես արդյունք են ցույց տալիս, այլ նաև մի շարք ոլորտներում կարողացել են շատ տեսանելի նաև արդյունքներ ցույց տալ, արձանագրել եւ մեր հասարակական միջավայրի ու մարդու իրավունքների պաշտպանության համակարգի վրա շատ լուրջ ազդեցություն գործել այնպիսի ոլորտներում, ինչպիսիք են օրինակ խոշտանգումների կանխարգելումը, գենդերային հավասարության հետ կապված հարցերը, կանանց իրավունքների հետ կապված հարցերը, երեխաների իրավունքներին առնչվող հարցերը եւ այլն, ես այս բոլոր ոլորտներն ըստեյության չթվարկեմ։ Բայց շեշտադրեմ, որ մեկնարկող ծրագրի շրջանակներում ընտրված թիրախները մարդու իրավունքների պաշտպանության համակարգի հետ կապված նույնպես շատ լուրջ են եւ ոչ թե պարզապես լուրջ են, այլ ինձ համար նաեւ շատ մեծ ուրախության տեղիք են տալիս, որովհետև դարձյալ թիրախավորված են այնպիսի հարցեր, որոնք այսօր առաջնահերթ են Հայաստանում, եւ դրանցից առաջիններից մեկը, ինչպես նաեւ մեծարգո պարոն Դեսպանը շեշտադրեց, կուզենամ հիշատակել իրավահավասարության եւ հակախտրականության ոլորտը, որը բազմից եմ արձանագրել, հիմա մեկ անգամ եւս կուզենամ հատուկ շեշտադրել, շատ խնդրահարույց վիճակում է գտնվում Հայաստանի Հանրապետությունը։ Եվ այս ոլորտում միանշանակ է, որ լուրջ աշխատանքներ իրականացնելու անհրաժեշտություն մենք ունենք։ Եվրոպական խորհուրդն այսօր հաստատեց Հայաստանի հետ վիզաների ազատականացման շուրջ բանակցություններ սկսելու Եվրահանձնաժողովի առաջարկը։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, ինչ է դա նշանակում։ Դե, քանի որ բոլոր անդամ 27 անդամ պետությունների դեսպանները կողմ են քվեարկել, կարող ենք ենթադրել, որ պետությունների արտգործնախարարությունները հավանություն կտան այդ որոշմանը եւ հարցը կփոխանցվի արդեն Եվրահանձնաժողով, որը կհայտարարի, թե երբ են մեկնարկելու բանակցությունները եւ երբ կներկայացվի կոնկրետ գործողությունների պլան։ Դա կարող է տարիներ տևել եւ փաստ չէ, որ դրական արդյունք կլինի ի վերջո։ Հիշեցնեմ նախապատմությունը, հա, այդ վիզաների ազատականացման մասին պրոցեսի։ Այն օրակարգ մտավ դեռևս 2012 թվականին, այսինքն 12 տարի առաջ։ Վիզաների ազատականացման մասին հատուկ կետ կար Հայաստանի եւ Եվրամիության ասոցիացիան մասին պայմանագրի նախագծին մեջ, որը Հայաստանը այդպես էլ չստորագրեց, քանի որ գերադասեց ՄԱԿ-ային միության անդամ դառնալ։ Այնուհետ հարցին փորձում են լուծում տալ արդեն առանց որևէ այսպես հատուկ պայմանագրի երկկողմ մակարդակով, եւ 2016 թվականին այն ժամանակվա արտգործնախարար Նալբանդյանը վստահություն էր հայտնել, որ 2 տարվա ընթացքում հարցին դրական լուծում հնարավոր է տա։ Նույնն էին խոսում նաև եվրոպացի չինովնիկները, մասնավորապես եվրոպական հարևանության հանձնակատար Յոհանես Հանը հայտարարել, որ 2017 թվականին հարցը հնարավոր է լուծված լինի։
անցել է արդեն բավական ժամանակ, հարցը ոչ միայն լուծված չէ, այլ նաև ինչ որ իմաստով ետնտած է նկատվում, մասնավորապես Հայաստանի փոխարտ գործնախարար Պարյուր Հովանեսյանը մարտի 15-ին խոստովանել էր, որ այդ հարցում բացասական դինամիկա է նկատվում։ Չնայած դրան Հայաստանի արտգործնախարարը ասել է, որ Հայաստանը իր կողմից ամեն ինչ արել է և եվրոպական կառույցները պետք է իրենց խոսքը ասեն։ Դե կարծես թե այսօր հնչեց այդ խոսքերից մեկը, սպասենք հաջորդին։ Արդյոք իսկ ինչն է խանգարում հարցի դրական լուծմանը։ Դե քանի որ բոլոր անդամ պետությունները 27 պետություն պետք է ունենան դրական վերաբերմունք այս հարցին, այսինքն պետք է կոնսենսուս լինի ոչ միայն բանակցություններ սկսելու, այլ բանակցություններ ավարտելու համար։ Այստեղ կան խնդիրներ, քանի որ ինչպես խոստովանել է խորհրդարանի եվրոինտեգրման հարցերով հանձնաժողովի նախագահ Արման Եղոյանը, կան եվրոպայում պետություններ, որոնք այստեղ վերապահումներ ունեն։ Դա հիմնականում հյուսիսային եվրոպայի պետություններն են, որոնք խնդիրներ ունեն ոչ օրինական միգրանտների հետ, բայց նաև անգամ Հայաստանի համար այդպիսի բարեկամ պետություն, ինչպիսին Ֆրանսիան է, նույնպես հարցեր ունի այս թեմայի վերաբերյալ։ Եվ մինչ վերջերս որոշ եվրոպական կառույցներ վերապահումներ ունեին։ Մասնավորապես գիտենք, որ Եվրախորհրդարանը և Եվրահանձնաժողովը դրական վերաբերմունք ունեին, իսկ Եվրոպական խորհուրդը իսկապես խոչընդոտում էր։ Մասնավորապես այդ փաստը հաստատել է Եվրախորհրդարանի պատգամավոր Վիոլա ֆոն Կրամոնա, որը ասել էր, որ Եվրոպական խորհուրդը դեռ հարցեր ունի, որոնց պատասխանները չեն հնչել։ Հիմա կարծես թե այդ հարցերի պատասխանները հավանաբար հնչել են, և Եվրոպական խորհուրդը նույնպես այլևս չի խոչընդոտում։ Դա լավ լուր է, բայց դեռ պետք է հասկանանք, թե ինչ պայմաններ է դնելու Եվրոպական խորհուրդը և Եվրոպական հանձնաժողովը Հայաստանի առջև։ Սովորաբար այդ պայմանները վերաբերվում են և սահմանների վերահսկողության հարցին, և կազմակերպված հանցավորության դեմ պայքարին, և ընդհանուր առմամբ երկրում ժողովրդավարության մակարդակ և մարդու իրավունքների հետ հարցերին։ Բոլոր այդ հարցերին մենք պետք է կարողանանք սպառիչ պատասխան տալ։ Արդյոք իսկ ինչն է վախեցնում Եվրամիության անդամ պետությունների։ Դե բնական է, որ այդ պետությունները վախենում են ոչ լեգալ միգրանտների հոսքի ավելացմանը և նաև քաղաքական ապաստան հայցողների քանակի ավելացմանը։ Օրինակ, երբ Վրաստանի հետ վիզային ռեժիմը ազատականացվեց, այդ խնդիրը իսկապես ակնհայտ դարձավ, և մինչ օրս այն խնդիրներ է ստեղծում եվրոպական մի շարք պետությունների համար։ Բայց շատ կարևոր է ընդգծել, որ վերջին 3 տարվա ընթացքում Հայաստանից Եվրոպա տեղափոխված մարդկանց թվում զգալիորեն նվազել է քաղաքական ապաստան հայցողների քանակը, և դա լավ լուր է այն իմաստով, որ ծնում է մեր փաստարկները, հա, բայց չպետք է իսկապես շատ մեծ սպասելիքներ ունենանք, պետք է գիտակցենք, որ պրոցեսի սկիզբը, ինչպես ասացի, դեռ չի նշանակում, որ պրոցեսը դրական ավարտ կունենա։ Ինչպես խոստովանել է Եվրոպական արտաքին քաղաքականության ծառայության ներկայացուցիչ Պետեր Ստանոն, մեջբերեմ նրա խոսքերը, մենք ընդամենը սկսում ենք գործընթացը, որպեսզի հասկանանք, արդյոք հնարավոր է դա իրականություն դարձնել, խոսքը վիզային ռեժիմի ազատականացման մասին է։ Իսկ Հայաստանում Չեխիայի դեսպան Կարլ Չապեկը շատ անգեղծ ասել է, որ Հայաստանը չպետք է շատ մեծ սպասելիքներ ունի, քանի որ ունենա, քանի որ կոնսենսուս այս հարցում դեռևս չկա։ Դե բացի այդ, պետք է հաշվի առնենք, նկատի ունենանք, որ վիզաների ռեժիմի ազատականացում դա չի նշանակում վիզային ռեժիմի վերացում։ Հնարավոր է այդ ազատականացման արդյունքում ընդամենը պարզեցվի կարգը, ավելի քիչ փաստաթղթեր պահանջվեն, ավելի ցածր արժեք լինի, բայց ոչ վիզաներից հրաժարվել, ինչպես շատերն են մեր հայրենակիցներից անցալում այս պրոցեսը։ Շնորհակալություն։ Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո կվերադառնանք նոր տեղեկատվությամբ։
Մենք վերադարձանք, դուք դիտում եք հորիզոնը։ Հայաստանում հուլիսի 19-ից 22-ը տեղի կունենա Հայագիտական միջազգային կոնգրեսը, որի նպատակն է միջազգային մակարդակում հայագիտությանը համակարգված բնույթ հաղորդել։ Մանրամասները տեսանյութում։ Դասախոսական կադրերի եւ ուսանողների պակասը, ֆինանսական անբավարարությունը, հայագիտության որպես միջնադարագիտության կարևոր գիտակարգի հանրահռչակման բացակայությունը մի շարք հայագիտական կենտրոններին կանգնեցրել են փակվելու վտանգի առաջ։ Նման իրավիճակում պետք է համակարգել այս կենտրոնների հետ աշխատանքը, գնահատել մարտահրավերները եւ ուղղորդիչ դեր ստանձնել հայագիտության միջազգային դիրքավորման գործում։ Հայագիտական միջազգային կոնգրեսին մասնակցում են 16 երկրներից Հայաստան ժամանած հեղինակավոր հայագետներ։ Ըստ էության մատենադարան են ժամանում աշխարհի բոլոր խոշոր համալսարանական գիտական կենտրոնների հայագիտական հանրությունը ներկայացնող մարդիկ եւ մեծ հնարավորություն է ստեղծվում բարթագույն ժամանակներում քննարկելու եւ ձևավորելու հայագիտության միջազգային դիրքավորման, հայագիտության առաջընթացի միջազգային օրակարգ, փոխհամաձայնեցված օրակարգ, մեր ակնկալիքները շատ մեծ են այս քննարկումներից։ Բավական է նշել մի քանի հաստատություն, որտեղից ժամանել են օտարազգի հայագետներ, Օքսֆորդի համալսարան, Հարվարդի համալսարան, Բոլոնիայի համալսարան, Ռոմի Լասապիենցա համալսարան, Ժնևի համալսարան, Սորբոնի համալսարան, Համբուրգի համալսարան եւ այլն։ Հայագիտության զարգացմանը նաև մեծ ուշադրություն է դարձնում կառավարությունը։ Այս տարվա դրությամբ 12 պետությունների 15 բուհերում գործում են հայագիտական կենտրոններ, որոնք ֆինանսավորվում են պետական բյուջեի, ինչպես նաև միջազգային տարբեր բուհերում գործում են ծրագրեր, որոնք ևս ֆինանսավորվում են պետական բյուջեից։ 2024 թվականի դրությամբ պետական բյուջեից ֆինանսավորվող 12 պետությունների 15 բուհերում կազմակերպող հայագիտական կենտրոններ եւ կարծում եմ, որ այս կենտրոնների գործունեությունն էլ շատ կարեւոր է հայագիտության զարգացման եւ տարածման տեսանկյունից եւ ուրախ եմ, որ նաեւ այս կոնգրեսին այդ կենտրոնների մասնակցությունը կտեսնենք եւ նաեւ կկարողանանք ավելի մեծ շրջանակի մեջ պատկերացնել նրանց գործունեությունը։ Մեր մի այլ կարևոր նախաձեռնությունը ցանցային հայագիտական համալսարանի ստեղծումն էր, որը նպատակ ունի այս բոլոր կենտրոնների գործունեությունը փոխկապակցել եւ համագործակցություն ձևավորել տարբեր օղակների միջեւ, եւ այդ իմաստով շատ կարևորում ենք նաեւ այս գաղափարի քննարկումը կոնգրեսի օրերին ժամանող մեր բոլոր կարևոր ուրեմն մասնագետների եւ փորձագետների հետ, որոնք նաեւ ցանցային հայագիտական համալսարանի զարգացման հնարավորությունները կնախանշեն։ Հայագիտական միջազգային ամենամյա կոնգրեսը միտված է դառնալ հարթակ, որտեղ կքննարկվեն բոլոր խնդիրները, կմշակվեն հայագիտության զարգացման ուղիները, կամրապնդվեն կապերը Հայաստանի Հանրապետությունում եւ արտերկրում գործող գիտական հաստատությունների միջեւ։ Այս հարթակը նաեւ կարևորեց բարձրագույն կրթության եւ գիտության կոմիտեի նախագահ Սարգիս Հայոցյանը։ Գիտությունը դա գլոբալ երևույթ է, ինքը երբ տեղայնացում տեղականացվում է, ինքը նաև դրա արդյունքում դեգրադացվում ու պրովինցիալացվում է, հա։ Այս պարագայում բացառություն չի նաև հայագիտությունը, որը լինելով մեր սեփական գիտությունը, այսպես ասած, նաև ինքը պետք է հայեցակարգ ունենա միջազգային այդ ընդհանուր տեսադաշտում եւ հորիզոնում, հա, այսինքն ինքը ինչպես է սնում միջազգային այդ գիտակարգերը եւ ինչպես է սնվում այդ միջազգային գիտակարգերից, քանի որ հայագիտությունը գոյություն չունի առանցին, հա, այդ մնացած բոլոր գիտություններից։ Կոնգրեսի շրջանակներում հուլիսի 20-ին Մատենադարանի թանգարանում կբացվի 1 տարվա հավերժություն խորագրով ցուցադրություն, ինչպես նաև Տաթևում կազմակերպվելու է Մատենադարանի հեղինակած Սյունյաց հոգևոր միջնաբերդը Տաթև խորագրով պատկերագրքի եւ MEMAS օտարալեզու գիտական հանդեսի շնորհանդեսը։ Զվարթ Ղազարյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Աշխարհում հայերի մտավոր ստեղծարար հետքն ամենուր է, բայց շատերի մասին, որոնք հայրենիքից հեռու արժեք են ստեղծում, ուրույն ձեռագրով խոսելու պատմելու առիթներն ու ժամանակը երբեմն ուշ է գալիս, բայց դրանից ժառանգության գնահատման արժեքը չի փոխվում։ Հոտար երկրում արվեստով ապրելու անբացատրելի ձգտումն էր, որ ծնունդով գյումրեցի քանդակագործ Պավել Փոլքուշկյանը Ամերիկայից մինչև Ճապոնիա արվեստի գործեր է թողել։ 34 տարիների ընթացքում ստեղծածը գուցե այդպես էլ աննկատ չբացահայտված մնար, եթե չլիներ անսպասելի հանդիպումը Իրենի քաղաք Գյումրիում։ Ներկայացնեն Գյումրիի Շանթի մեր գործընկերոջ հեղինե Քուշկյանի ռեպորտաժը։
Ավակ եւ կրծեր երկու արյունակիցներից հանդիպումը 7 վերջ եկեղեցու Բաքում է, այնտեղ որտեղ անցել է վարպետի կյանքի գրեթե կեսը։ Ծնված օրից աչքը բացելու այս զորավոր եկեղեցին է տեսել։ Հանդիպակաց հայրական տունն է Ալեքպոլի ճարտարապետական նմուշներից։ Մեզ ուղեկցում է հայրական տուն, որի պատուհանները շատ մոտիկից ուղիղ նայում են եկեղեցու գավիթին։ Հոգևոր արժեքների հետ կապ այստեղից է սկիզբ առել։ Հիշում է, թե հայրն ինչպես էր ամեն օր տնից դուրս գալիս եկեղեցու մոտ խաչակնքվում։ Գյուզերով էր խաչակնքվում, ժամանակ վախում էր, խաչակնքում նոր գործի էր գնում, այսինքն պատահանփորում էր։ Մի օր մտա եկեղեցի, նոր կտակարան են ծախում 8 ռուբլի։ Ծերեցի, ասեցի կարսալ, որ միշտ բարձից տակ։ Ուր գնում են հետս տարի, Ամերիկա մինչև ընդեղա։ Այնքան եմ այդ կտակարան ասեն շրտերից դրել, գույնը փոխվել է։ Միացյալ Նահանգներում է պահում նաև Քուշքյանների պապական հին նարեկը։ Հետո Ամերիկա գնալու պատճառների վերադարձավ, ու թե ինչպես Պավել անունը փոխանիվեց Փոլով, դա զուտ ամերիկացիներին հարմար հնչյունության համար էր։ Գլուխս կախ եմ գնացել, եւ գնացել եմ, գիտեմ, ինչ դժվար տեղ եմ գնում։ Գլխի կոր է գնացել, որովհետև երկրաշարժից հետո հաջորդած 90-ականների պատերազմի գոյության տարիներն էին անտանելի։ Արվեստի համար այս երկիրը խիստ նեղ էր։ Այդ օրերի հայրենիքի կարոտից են նաև նկարները, որտեղ վերարտադրումներն են Փանիկ գյուղի պապական տանն անցկացրած օրերի։ Պապական հացատուն եմ նկարել, հիշողության, բայց շատ ճիշտ պապիկիս տունը, պապիկիս գերանդին սիմվոլիկ բաներ եմ արել, ինձ համար շատ քաղցր են դրանք, վերին աշխարհ։ Կարոտը մնացել է անհաղթահարելի, իր արվեստով օտարհողում հաստատվելը հաղթահարումների արդյունք է։ Վարպետաց հեղինակությունը, որի մասին միշտ լռել է, արցանախմբերի, դիմակհանդակների, ինչպես նաև շոուների, կինոֆիլմերի համար պատվերների մեծ քանակն է, որը Ամերիկայի սահմաններն է անգամ հատել։ Քանդակները Ճապոնիայի քաղաքների մանկական կենտրոններում են, ամերիկյան նահանգների խաղասրաներում, սրաներում, թանգարաներում եւ այլ վայրերում։ Լաս Վեգասի համար շատ գործեր եմ արել, շոուների համար, Մայքլ Ջեքսոնի համար միած ֆարո եգիպտական միած ֆիգուրա արեցի, որ ինքը գնաց Աֆրիկա տուր ունեցավ Ամերիկային, այս հեզ տարմեր բեմի հետևում դնում էին։ Օսկարը 70-ամյակի արեցի, բեմի որ ադրեցին, բայց ոչ ոք չի դեռ որ ես եմ արել։ Հեղինակային գործերի համար շատ քիչ ժամանակ է ունեցել, բայց եվ դրանց մեջ անփոխարինել են մնում հեղինակայիններից Պոսեյդոնի հսկա արձանը Օհայո նահանգում։ Պոսեյդոնի արձանը կա, որ Օհայո նահանգի Կոլումբուս քաղաքում դրված է։ Այս ձերքի ձերք մոտարապես 13-14 մետր է մեծունը, չարժված տորսը։ Ես իր ձերքի մեջ նկար ունեմ, այսքան եմ։ Ինքս ինձի ֆոտո են արել։ Այդ ամենամեծ գործը է։ Մանկան կերպարներով ու մանուկների համար արված քանդակները Լոս Անջելեսում Դիսնեյլենդի համար։ Այստեղ շատ քիչ բան է հասցրել թողնել իր ձեռագրից։ Բոլորը հեռվում են, բայց ամենամոտն ու բացարիքը իր բնորդությամբ Թամանյանի հայտնի արձանն է։ Այդպես ցանկացել էր նրա դասախոսը, քանդակի հեղինակ Արտաշես Հովսեփյանը։ Բնորդ էր մանգալի, չէր քրտում, հիշել էր ինձ, ու նկարներ էր հավաքել Թամանյանի հարազատներ, ինչ որ նկարներ էր հայտարտել, ֆոտոներ, ասում է շատ նման է քո պրոֆիլը, քիթը, գլուխը, այս վեզի մեջքի մասը շատ նման է արվեստանություն էր, գնացին ինքը արդեն պատրաստել էր, գնացի սեղանը դրեց, ասաց հեվի, սենց հեվեցի, մի հատ սաման քցեց վերես, սենց կանգնել եմ, ինչ կան, չորս կողմից բան էր անում, ճեպանեկար, մի քանի տարեց է, բայց մի բան էլ ասեմ, դա հոյակապ քանդակ է, ուրեմն շատ քանդակներ կկործնեն իրանց հմայքը կամ բանը, ժամանակին չեն դիմանա, ժամանակի այդ քանդակը շատ հզոր քանդակ է։ Այս ամեն աննկատ կարող էր մնալ, եթե չհայտնվեր այս նկարը, տարիներ անց կրկնելով բնորդի իր դերը։ Փոլ Քուշքյանը շնորհակալ է տաղանդավոր քանդակագործներից հայրենիքում ստացած ակադեմիական կրթության համար։ Ամեն տարի առանց բացառության այցելում է Հայաստան, հայրական տանը հարազատների հետ օրեն ամենաթանկն են։ Արդեն 78 տարին է բոլորել, որից 34 տարիներ օտարհողում են անցել։ Շաբաթներ անց նորից մեկնելու է, կարոտի պարտքի զգացման չափաբաժնով, պարտվում է հուզմունքին, երբ խոսում է 90-ականների պատերազմում կորցրած ընկերների, մեր օրյա հերոսների մասին։ Հայրենիքին պարտքի զգացում ունեմ, ես որ գալիս եմ, ամենաշատ մեր ջայլ երեխեքի աչքերի մեջ ունեմ, երթար քժվում եմ, ես այդ ինչ երեխեք կանեմ, վաղ։ Հեղինակ Քուշքյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։ Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանն ուղերձ եղել սեյսմիկ պաշտպանության ազգային ծառայության ստեղծման 33-րդ տարեդարձի արդիվ։
Աղետների ռիսկի կառավարման ոլորտում ներքին գործերի նախարարությունը կարևորում է սեյսմիկ պաշտպանությունը։ Ծառայության արդիականացման ուղղությամբ ակտիվ աշխատանքներ են իրականացվում, համագործակցելով նաև միջազգային գործընկերների հետ։ Սեյսմիկ պաշտպանության ծառայության համակարգի աշխատակիցներն արել ու շարունակում են անել ամեն ինչ, որպեսզի ապահովվի սեյսմիկ անվտանգությունը և ուժեղ երկրաշարժը չվերածվի համազգային աղետի, ինչպես եղավ 1988-ի դեկտեմբերին։ Հենց Սպիտակի աղետալի երկրաշարժի դասերը հաշվի առնելով, 1991 թվականի հուլիսի 17-ին ստեղծվեց միասնական պետական կառույց, որի գործունեության գլխավոր նպատակն էր պետության և բնակչության սեյսմիկ ռիսկի նվազեցումը, սեյսմիկ անվտանգության ապահովումը։ Այդ նպատակն արդիական է նաև այսօր։ Հայաստանի Հանրապետությունն ունի բարձր սեյսմիկ խոցելիություն, ուստի անգնահատելի է ծառայության դերը սեյսմիկ ռիսկի նվազեցման, ուժեղ երկրաշարժերի ազդեցության գնահատման, երկրաշարժերից պաշտպանվելու, վարքականոնները բնակչությանն ուսուցանելու, երկրաշարժից տուժածների որոնումն ու փրկարարական աշխատանքները համակարգելու գործում։ Հարգելի գործընկերներ, շնորհակալություն եմ հայտնում ձեր ամենօրյան նվիրյալ աշխատանքի համար և կրկին շնորհավորում մասնագիտական օրվակապակցությամբ։ Այսօր առավոտյան ժամը 6:00-ին Վրաստանի Գուրջանի քաղաքից 30 կիլոմետր հարավ Հոճախի 10 կիլոմետր խորությամբ գրանցվել է 4.2 մագնիտուդով երկրաշարժ։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 5-ից 6 բալ։ Երկրաշարժը զգացվել է Տավուշի մարզում, Լոռու մարզի, Վանաձոր, Սպիտակ, Ալավերդի քաղաքներում 3-ից 4 բալ, Գեղարքունիքի մարզում 3 բալ, Կոտակի մարզի Հրազդան, Չարենցավան քաղաքներում 3 բալ, Երևան քաղաքում 2 բալ ուժգնությամբ։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը հուլիսի 19-ին նախատեսում է գազամատակարարման պլանային դադարեցում Կոտայքի մարզի Նոր Գեղի բնակավայրում։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով հուլիսի 19-ին ժամը 11-ից մինչև ժամը 18-ը կդադարեցվի Կոտայքի մարզի Նոր Գեղի բնակավայրի Թևոսյան, Ներսիսյան, Խանջյան փողոցների գազասպարողների և հարակից տարբեր նշանակության հանրային կազմակերպությունների գազամատակարարումը։ Ընկերությունը հայցում է գազասպարողների ներողամտությունը և խնդրում պահպանել անվտանգության պահանջները։ Գազամատակարարման դադարեցումների մասին տեղեկատվություն ստանալու համար բաժանորդագրվեք Գազպրոմ Արմենիա ընկերության Telegram-ի ալիքին։ Այսքանը հորիզոնի գլխավոր թողարկումը ժամը 22-ին է, կհանդիպենք առայժմ։